Եկեղեցին կառուցված 18-րդ դարի ընթացքում, բայց ավելի հին եկեղեցու տեղում։ Սա 18-րդ դարում կառուցված Սուրբ Աստվածածին եկեղեցու միակ Վերիշենի գերեզմանոցը պատմական արժեք ունի շատ մեծ, որովհետև բացի ուշ Միշնադարյան և մանավանդ 17-րդ դարի բազմահազար տապանաքարերի, այս նույն գերեզմանոցում պահպանվել էին նաև մի քանի Միշնադարյան խաչքարեր, սա դրանցից մեկն է, որ թեև չունի արձանագրություն, բայց իր ոճական և գեղարվեստական առանձնահատկություններով հարազատ է, նման է 12-րդ դարի ընթացքում կերտված հայկական խաչքարերին։ Այս թաղակապ միաթրիչկ կամուրջը գտնվում է Բուզլուխ և Մանաշիտ գյուղերի ճիշտ մեջտեղում և իր կառուցողական ուրեմն առանձնատկությունները հուշում են, որ այն կառուցվել է 17-րդ դարի ընթացքում։ Մանաշիտ գյուղի հարևանությամբ մի ընդարձակ գյուղատեղի հետքերը կան, որն էլ իր շրջանակների մեջ ուներ ոչ պակաս ընդարձակ գերեզմանոց։ Ահա այդ գերեզմանոցի մեջ մի փոքրիկ մատուռ կար Նահատակ անունով։ Սա Մանաշիտի ուրեմն Նահատակ մատուռն է հյուսիս արևմտյան կողմից։ Նույն մատուռն է նույն կողմից, ավելի մոտիկից, այստեղ տեսնում ենք մատուռի պատին հենած մի մեծ չափի խաչքար, որի վերնամասը կոտրված է, և այդ կոտրված մասն էլ պահպանվում է մատուռի մուտքի առջև մյուս կողմում։ Այս խաչքարը ստորին մասում ունի ընդարձակ արձանագրություն, համաձայն որի կերտվել է 1308 թվականին։ Նույն մատուռն է և նրան շուրջ տարածված գերեզմանոցը։ Պետք է ասեմ, որ այդ գերեզմանատանը գերակշռող, տապանաքարի գերակշռող մասը անմշակ սալատապաններ էին կամ կոփածով, բայց անարձանագիր շիրմաքարերը։ Դարձյալ Նահատակ մատուռն է հյուսիս արևելյան կողմից։ Շահումյանի շրջանի հայաբնակ կարևոր պատմական գյուղերից է Էրքեջը։ Սա Էրքեջ գյուղի Սուրբ Սարգիս եկեղեցին է։ Էրքեջ գյուղի անունը, ինչպես ժողովրդական վկայությունն է, Այր Քաչ բառերից է ծագել, բայց պիտի ասեմ, որ այդ անունով արդեն 16-րդ դարում վկայված է Էրքաչ ձևով։ Սա Սուրբ Սարգիս եկեղեցին է հյուսիս արևմտյան կողմից։ Սուրբ Սարգիս եկեղեցին կառուցվել է 18-րդ դարի սկզբներին, ավելի ստույգ 1718 թվականին։ Իհարկե ակնհայտ է, որ եկեղեցին ուներ ճաքեր և արդեն վթարային վիճակում էր դեռ մինչև շրջանի կորուստը, մինչև Էրքեջի հայաթափումը, արդեն իսկ եկեղեցին կարոտ էր նորոգության, բայց այդ վիճակով մնաց և հիմա իհարկե հայտնի չէ ինչ դրության մեջը։ Սա Էրքեջ գյուղի Սուրբ Սարգիս եկեղեցու ներքին տեսքն է, դեպի արևելք, դեպի խորան։ Պետք է ասեմ, որ դեռ լուսանկարը 89 թվականի լուսանկար է և մինչև շրջանի կորուստը տեսեք, թե ինչ մաքուր, բարվոք վիճակում էին պահում, ըստ հնարավորինս իհարկե երկեշցիները իրենց Սուրբ Սարգիս եկեղեցին։ Շրջանի
հայաբնակ հայտնի կարևոր գյուղերից էր Հայ Պարիսը։ Հայ Պարիս գյուղի ծննդյան վերաբերյալ երևի արժի հետևյալ տեղեկությունը փոխանցեմ։ Ուրեմն հնում միջնադարում Պարիս գյուղը եղել է ներկա Հայ Պարիս գյուղից փաստորեն մոտ 4-5 կիլոմետր հեռու, ավելի բարձր, բայց 19-րդ դարի 40-ական թվականներին ցարական իշխանությունները որոշում են, որ Հայ Պարիս, այսինքն այն ժամանակ դեռ Հայ Պարիս չէր կոչվում, պարզապես Պարիս էր կոչվում, որոշում են, որ Պարիս գյուղի տեղում պետք է ռուսներ բնակվեն, և գյուղի հայերին փաստորեն արտաքսում են իրենց իսկ դարավոր բնակավայրից։ Գյուղացիները գյուղի գոմերի մոտ, իսկ գոմերը 4-5 կիլոմետր գյուղից հեռու էին գտնվում, փաստորեն նոր գյուղ են հիմնում, և տարբերակելու համար իրենց պատմական գյուղից, որն արդեն իսկ դարձել էր ռուսաբնակ, նույն անունով էր գյուղը կոչվում, դարձյալ Պարիս, ուրեմն տարբերակելու համար կոչում են Հայ Պարիս։ Պատմական Պարիսը ստանում է ռուս Պարիս անվանումը։ Սա Հայ Պարիս գյուղի եկեղեցին է, կառուցված 1905 թվականին։ Գտնվում է գյուղի արևելյան բարձրադիր եզրին, որից վեր տարածվում է գյուղի ընդարձակ գերեզմանոցը։ Ասա նույն եկեղեցին է, պետք է ասեմ, որ քիչ է պատահում, որ եկեղեցու մուտքը բացված լինի հյուսային ճակատից, ահա Հայ Պարիս գյուղի եկեղեցու մուտքը բացված է հյուսային ճակատից։ Իհարկե հաշվի է առնված տեղանքի հարմարությունը, մոտեցման հարմարությունները։ Մենք այսքանով ամփոփում ենք Շահումյանի շրջանի հուշարձաններին և մեր բնակավայրերին, մեր հայաթափ բնակավայրերին ծանոթությունը։ Մեր հաջորդ հաղորդումը նվիրված կլինի արդեն այսօր էլ Շեն ու Հայաբնակ մի շրջանի, դա Շուշիի շրջանն է, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության կազմում գտնվող, երևի իսկապես ժամանակն է արդեն շրջագայել Հայաբնակ և Շեն գյուղերով, որտեղ մենք մի քիչ շատ առիթ ունեցանք ափսոսալու։ Իհարկե միշտ էլ պետք է ճանաչել թե կորցրածը և իհարկե նաև այն ինչ որ ունենք, և ուրեմն մեր առաջիկա հաղորդումները նվիրված կլինեն այն բնակավայրերին, որոնք այսօր Լեռնային Ղարաբաղի Հանրապետության սահմաններում են Շուշիի շրջանի մեջ։ Մենք կայցելենք Մեծ Շեն, Հին Շեն, Եղցահող, Քարինտակ, Բերդաձորի առհասարակ տարածաշրջանի ուրեմն գյուղեր և վերջապես Շուշի քաղաք։ Շնորհակալություն, ինչ նոր հանդիպում։